Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք բանակցային գործի մասնագետ Արթուր Մարտիրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Աշնան սկզբից արդեն սկսվեց ակտիվությունը տարածաշրջանում, Հայաստան, Ադրբեջան այդ բարդ հարաբերությունների հետ կապված միջանցքի թեման դարձավ ակտուալ, դարձել է կարծես տարածաշրջանային խնդիր կամ կրկին օրակարգի առաջնային հարց է դարձել միջանցքի խնդիրը։ Իրանի արտգործ նախարարը այսօր հայտարարություն է տարածել Աբաս Արախչին, որ իրենց համար կարմիր գիծ է տարածաշրջանի որևէ երկրի տարածքային ամբողջականության խախտումը, և իրենք դա թույլ չեն տա, քանի որ դա սպառնում է Իրանի ազգային անվտանգությանը։ Սա ենթադրել է տալիս, որ խոսքը վերաբերվում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին։ Նաև այս կոնտեքստում մամուլում լուրեր տարածվեց, որ Իրանի և Ռուսաստանի հետ կապված կարծես հակասություն կա, հա, եթե Ռուսաստանը արտահայտվում է կարծես այդ ճանապարհի բացման օգտին, այ Իրանը այդքան էլ կողմ չէ դրան։ Պարոն Մարտիրոսյան, ինչ է կատարվում միջանցքի հետ կապված, և արդյոք սա կարող է տարածաշրջանում ուժերի բալանս խախտել։ Մենք պետք է առաջ հերթին վերլուծենք շահերը տարբեր կողմերի, հասկանանք ինչ շահեր ունեն։ Դե Պարսկաստանի, Իրանի շահերը, իրանք առաջի անգամ չի, որ խոսում են կարմիր գծերի մասին, բայց իրանք նկատի ունեն, եթե լինելու է միջանցք, այդ միջանցքը չպետք է լինի թուրքական և ադրբեջանական բերեսկողության տակ։ Նաև արևմտյան ենթադրվում։ Դե պարզավոր, եթե թուրքական և ադրբեջանականը, դա նաև արևմտյան ծրագիրն է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, Ռուսաստանը ոչ թե դեմ չի, իրանք հասկանում են, որ Թուրքիան և Ադրբեջանը միևնույն է պնդելու են և փորձելու են ստանալ այդ միջանցքը, ինչ ձևով են ստանալու այդ միջանցքը, իրանց համար էլ է կարևոր։ Իրանք ասում են, եթե միջանցքը լինելու է այսպես կամ այնպես, ճիշտ կլինի, որ մեր վերահսկողության տակ լինի, այսինքն իրանք դեմ չեն միջանցքին, բայց որ լինի իրանց վերահսկողության տակ։ Դրա համար են պնդում նոյեմբերի 9-ի փաստաթղթերը, միայն էտա իրանց վրան, առանց իրանք էլ են հասկանում, որտեղ համընկնում է իրանց շահը պարսկական շահի հետ, որ չպետք է լինի արևմուտքի վերահսկողության տակ։ Ուստեղ հայկական կողմը սկսել է ինչ-որ նորից բարդ խաղեր, հա, փորձելով ինչ-որ ձև փակ կանալներով բանակցություններ ապահովում Ադրբեջանի հետ։ Պարզ է, որ եթե բաց դիրքերից լիներ, մենք ավելի շատ կիմանայինք, թե ինչի մասին բանակցում։ Բայց դուք հասկանում եք, ինչ է ասում հայկական կողմը միջանցքի հետ կապված, պարոն Մարտիրոսյան։ Հայկական կողմը ինձ, իմ կարծիքով, մեծ հաշվով դեռ չի կողմորոշվել, իրանք ուր են գնում, ուր են շարժվում, ոնց են պատկերացնում ապագան։ Մի կողմից խոսում են արևմտյան այդ վեկտորի մասին, մյուս կողմից հասկանում են, որ շատ բարդ կարող է լինի Ռուսաստանի հետ այդ հարաբերությունները, Պարսկաստանի հետ հարաբերությունները, և մինչև վերջ իրանք չեն կողմորոշվել։ Դրա համար մի օր կարող ենք այսպիսի մի բան լսենք, մի ուրիշ բան լսենք, խոսքի թե նայենք, տեսնենք պարոն Փաշինյանի դիրքը, հա, իրա դիրքը ինչումն է, որ սա սուվերեն տարածք է, կոմունիկացիայի իրանք դեմ չեն, ճանապարհը թող լինի, բայց դա պետք է լինի հայկական տարածքում, հա, դա միջանցք չի։ Եվ ինչ-որ մասնավոր ընկերություն, հա, ուստեղ որպես տարբերակ, որը որ պետք է որ բոլորին էլ համոզի, ասում եմ, լավ, չեք ուզում, որ մեր վերահսկողության տակ լինի, թող լինի միջազգային ինչ-որ սենց այդպիսի տարբերակներ կան, միջազգային փորձ կա այդպիսի, այնպես չի, որ ինքը նոր բան է ստեղորինում, բայց հիմնականում իր խնդիրը հետևյալն է, որ ինքը կարողանա իշխանությունը պահի այսպես թե այնպես, առանց սրելու կտրուկ հարաբերությունները Ռուսաստանի հետ, առանց սրելու կտրուկ ձևով հարաբերությունները արևմուտքի հետ։ Նայմա տեսնի, որտեղից ինքը ինչ կարա ստանա, ինչպես բանանի, հա։ Բայց միջանցքի տարբերակում այդ սրումից խուսափել հնարավոր է, թե չէ, որովհետև ինչքան հասկանում եմ, Ռուսաստանը իր ազգային անվտանգության շահերից ելնելով պնդում է, որ դա պետք է լինի իր վերահսկողության ներքո,
արդեն արևմուտն էլ բնականաբար իր կամ թուրքական վերահսկողության ներդրում այստեղ բալանսը հետաձգելը հետաձգելն հնարավոր է դա ինչ որ պարոն Փաշինյանը կարողանում բայց ինչքան էլ հետաձգես միևնույն է գալու է վճռական այդ պահը երբ որ պետք է որոշում ընդունվի այսինքն ինչ պետք է լինի եւ եթե դու չես ընդունում այդ որոշումը այլ կողմեր են փորձում քո տեղը այդ որոշումը իրականացնեն ինչը տեղի ունեցել արդեն մեզ հետ էս վերջի վեց տարվա ընթացքում մենք այդ ամենը տեսել ենք արդեն։ Այնպես որ շատ բարդ խաղ է, մենք միջևերջ իհարկե չենք պատկերացում ինչ է տեղ ունենում։ Թափանցիկ չեն երկու կողմանի բանակցությունները մի կողմից կարելի ասել, որ պետք է ողջունենք, հա, որ երկու կողմը կարող են առանց միջնորդի բանակցեն, բայց այստեղ կա շատ մի կարևոր հանգամանք, վտանգավոր հանգամանք այդ փակ բանակցությունների հետ կապված։ Ինչու՞ նա խնդիրը։ Քիչ մեկ երբ որ Լուկաշենկոն իմ կարծիքով այդ ուրեմն նորությունը հայտարարեց, որ ժամանակին Ալիևը 5 միլիարդ էր առաջարկել նախագահ Սարսարքյանին, հրաժարվել էր այդպիսի մի պատմություն։ Հիմա ինքը որպես միջնորդ, հա, ինչ որ չափով գիտեր դրա մասին։ Հիմա պատկերացնենք բանակցություններ առանց միջնորդի։ Ես հարց եմ տալիս։ Արդյոք հնարավոր է ամբողջությամբ բացառել, որ գումարը փողը Ալիևս որպես տարբերակ սեղանին չկա։ Դժվար է ասել։ Դժվար է ասել, ես չեմ կարող պնդել, որ դա կա, բայց դժվար է նաև ասել, որ դա չկա, իմանալով Ալիևի ոճը, այսինքն իրանց բանակցային ոճը, որ իրանք նույն եվրոպական նույնիսկ գործիչներին փորձում են փողով հարցեր լուծել եւ այլն եւ այլն։ Ուսա է ստեղ ավտանգը։ Ես հասկանում եմ, որ բանակցություններում ամեն ինչի որ պետք է թափանցիկ լինի, բայց եթե որ բայց գոնե ինչ որ բան պետք է իմանանք, թե չէ։ Օրինակ խաղաղության պայմանագրի հետ կապված, ասում են մենք ուղարկել ենք առաջարկություններ օգոստոսի 30-ին, թե ինչ առաջարկություններն են, ոչ ոք չգիտի, ինչի շուրջ են համաձայնեցրել կողմերի տեսակետները, չգիտենք, Ադրբեջան այնտեղ ասում է, չէ, գիտեք ինչ, բանակցությունները կշարունակվեն կամ կկնքվի այն դեպքում, պայմանագիր, եթե դա համապատասխան է Ադրբեջանի շահերին եւ միջազգային իրավունքի նորմերին։ Իհարկե։ Հիմա ինչ հասկանանք, ինչ է կատարվում։ Պետք է հասկանանք, որ այո, շատ կետեր իրանք արդեն համաձայնացրել են, բայց կան կետեր, որոնք որ կարևոր են Ադրբեջանի համար, եւ դա կարող է կազմում համատաբար փոքր տոկոս, բայց կարևոր է իրենց համար, եւ միջև այդ հարցի շուրջ չգան պայմանավորության, ամբողջ փաթեթը չի ընդունվելու։ Սա է խնդիրը։ Ես որ եթե ասեմ, այ շատ մոտ ենք արդեն 10% ա մնացել, 5% ա մնացել, ես որպես բանակցող ձեզ կարամ ասեմ, լինում այնպես, որ 1%-ը, 2%-ը համաձայնացված չեն եւ ամբողջ փաթեթը չի ընդունում։ Դա դեսել եմ Իսրայել-Պաղեստինական բանակցությունների ժամանակ, հարյուրավոր օրինակներ կարամ բերեմ, երբ որ այդպես է դա։ Դրանից որ երբ որ ասում են, այ այ արդեն մոտեցել ենք, արդեն շատ մոտ ենք եւ այլն։ Եվ այստեղ պարզա պետք է մենք հասկանանք ոնց են պայմանավորվում կողմերը եւ ինչու են օգտագործում փակ կանալ բանակցությունների։ Որովհետեւ իրանք կարող են խոսքի օրինակ բանակցությունների ժամանակ ասեն, այսօր չեմ կարող անել, բայց խոստանում եմ, որ վաղը կանեմ։ Հիմա վստահ են։ Բայց դա արտացոլվում է պայմանագրում, թե՞ չէ այդ խոսքը։ Այստեղ հիմա մի խնդիր կա դրա հետ կապված։ Վստահում են կողմերը այդպիսի խոստումներին, որ այո, անելու է։ Ուրեմն պետք է ինչ-որ մի բան անես, որ պարտադրես մյուս կողմին, որ ինքը այդ խոստումը կատարի։ Այսօր չես կարող անել, ինչու՞, դե հազար մի օրինակ կարելի է բան անել, սամանդությունը այսօր չեմ կարող փոխել։ Պահանջում եք, այսօր հենց չեմ կարող։ Բայց իրանցից կարող եմ հողեր տալ, ենթադրեմ։ Բայց հա, այստեղ կարամ ես տամ ձեզ են տամ, բայց սամանդությունը այսօր չեմ կարող փոխել։ Բայց խոստանում եմ, որ կփոխեմ։ Հիմա դեռ մեկ մեզ Ալիևի տեղը, Ալիևը վստահի, որ ինքը կփոխի, թե չէ։ Էդ է իր դիլեման։ Մի կողմից Ալիևի համար չտեսնված պարտնյոր է Փաշինյանը, որովհետև անում է ամեն ինչ, ինչ դա պահանջում է։ Այսինքն ինքը շահագրգռված է, որ Փաշինյանը մնա այստեղ իշխանությունը իրականացվի ԿՊ-ի կողմից, որովհետև անում են ամեն ինչ, հələ մի բան էլ ավել։
Ուրեմն այդ բանը կա, որ բանակցողը մնա, որ Փաշինյանը շարունակի մանացել։ Բայց մյուս կողմից վստահելու համար իրան պետք է ինչ-որ երաշխիքներ, ինքը միայն խոսքերին չի վստահի։ Այսինքն դոզաներով վերցնում են իրենք իրենց ինչ-որ պետք է։ Այստեղ ռազմավարությունը, ռազմավարությունը իհարկե բանն է, սալամի է, այդպես է կոչվում, դա, երբ որ դու ամբողջությամբ չես կարող վերցնել, դու սկսում ես փոքր բարակ շերտերով կտրել, հա, տանել փոքր-փոքր մասերով։ Ինչու՞։ Որովհետև միտեղ փորձեցին, Տավուշում փորձեցին եւ տեսան, որ սոցիալական ուրեմն բողոքի լուրջ պոտենցիալ կա, եւ եթե շարունակեն, պարզ չի ոնց կարող է այդ ամենը շարունակվի, դրա համար դադար տվեցինք, դադար ստապեցնել, բան անել, հա, այդ շարժումը, որ շարժումը մարի, որ շարժումը չկարողանա ընդհապ հավաքի, որը որ պոտենցիալը կա, դրա համար իրանք մաս-մաս են տանում, այլապես ինչպես կարելի է բացատրել, դուք սկսեցիք ոնց որ դեմարկացիան, ինչ որ մի հատված, մի քանի տասնյակ կիլոմետր խոսքի օրինակ արել եք, եւ ինչ կաղնել եք այդտեղ, ինչու եք կաղնել։ Այսինքն եթե շարժումը չլինի, այսինքն դիմադրություն չլիներ հասարակական, իհարկե շարունակվելու էր, եթե անկավներն էլ տվեք, դեստեղից էլ տվեք, ընդերից էլ տվեք, իշխանությունն է պետք պահել պարոն Փաշինյանին, եւ Ալիևը դա հասկանում է, Ալիևին պետք է օգնել Փաշինյանին իշխանությունը պահել Հայաստանում։ Իհարկե, այդտեղ իրանք հասկանում են, որ Փաշինյանը պետք է ներսում բանակցի, եւ այդ ներսի բանակցությունները ավելի բարդ են Փաշինյանի համար, քան թվում էր, որ ինքը կարա ինչ ուզի, ոնց ուզի անի, մանդատ ունի եւ այլն, բայց պարզվեց, որ չի ընդունում զգալի մասը բնակության, չի ընդունում այդ իրարացները։ Դրա համար ամբողջությամբ ամեն ինչ տալ ինքը չէր կարող այդ պահին։ Ուրեմն անցել են Սալյամի ռազմավարության, այդ մեկ, երկրորդը վերադառնալ այդ երաշխիքներին։ Խոսքի պատկերացնենք, որ Փաշինյանը ասում է, այդե երբ որ վերընտրվեմ 26 թվին, հիմա չեմ կարող անցկացնել այդ հանրաքվեն, բայց երբ որ վերընտրվեմ, նոր մանդատը կստանամ, ես կանցկացնեմ հանրաքվեն։ Հիմա այսինքն օգնեք ինձ մնալ իշխանության, որպեսզի ես կարողանամ անցկացնել հանրաքվեն։ Իհարկե, իհարկե, ես կանեմ դա։ Եվ եթե ինձ փոխարինի ինչ-որ մեկը, մոռացեք դրա մասին։ Ձեր շահերից է, որ ես մնամ իշխանության։ Այսինքն զսպեք հələ, որ ձեր պահանջները հա տարբեր ու։ Ես չեմ ասում, որ հենց այդպես է այդ բանակցությունը այդպես է դնում։ Բայց ես շատ կզարմանայի, որ այդպես չլիներ։ Ես շատ կզարմանայի, որ այդպես չլիներ, որ այդպիսի խոսակցություններ ընդհանրապես չլինեին, որովհետև իհարկե պարզ է, որ համ թուրքական կողմը, համ ադրբեջանական կողմը ստացել են մի առաջնորդ Հայաստանում, որը որ իրանց երևի երազած ուրեմն առաջնորդը այդպես ինչ էր, հա, պատրաստ է ամեն ինչ տալ, մի բան էլ ավել, ինքնությունն է պետք հայերի փոխել, փոխենք, պատմությունն է պետք խմբագրել, փոխել եւ այլն, ինչ որ ձեզ կետեր կան, որ ձեզ չեն համապատասխանում ձեր սպասելիքներին, կփոխենք։ Ինչ է պետք փոխենք, որ մենք պահենք այստեղ այս տարածքի վրա իմ իշխանությունը, այդքան բան եմ ուզում ես։ Դրա դիմաց ես պատրաստ եմ ամեն ինչ անել, ինչ որ ձեզ պետք է։ Պարոն Մարտիրոսյան, գաղտնիք չէ, որ հայ հասարակության մեջ կա մի շերտ, որը սպասում է խաղաղության։ Բոլորն են սպասում խաղաղության։ Չէ, ասեմ, որ բոլորն, ես չկա շերտ, որը որ ասում է, որ մենք պատերազմ ենք ուզում, պատրաստ ենք։ Բոլորը սպասում են, բայց մի շերտ կա, որ ասում են, լավ, այս քաղաքականությունը, որ անում է, վարում է Փաշինյանը, ոչինչ, թող այդպես անի, այդպես հասնենք խաղաղության։ Մի մասը դիմադրում է այդ ամեն ինչին, խաղաղություն ուզում է, բայց ասում է, եկեք արժանապատիվ հիմքերի վրա ունենանք այդ խաղաղությունը։ 20 թվականից եթե դիտարկենք, պատերազմից հետո Փաշինյանի վարչակարգը ինչքանով է մոտեցել Ադրբեջանի հետ խաղաղությանը։ 20 թվից եթե նայենք, դուք ու նկատում եք պատերազմից հետո։ Պատերազմից հետո բնականաբար։ Որովհետև դրանով եկավ իշխանության, չէ՞, վերընտրվեց, այսինքն։ Պատերազմից հետո փաստորեն Ալիևի պատկերացումները ինչ ինքը կարողան ուժով ստանա, գերազանցեցին իր պատկերացրածը։ Ինքը ստացավ ավելին, քան ինքը երբեք պատկերացրել էր, որ հնարավոր է։ Եվ այդ որ դարավ հնարավոր, ախորժակը ավելի մեծացավ։ Այսինքն իրանք կարելի էր չի ասել, որ դե լավ, եթե Արցախի վերաբերյալ էր
հակամարտությունը, խնդիրը, Արցախի հարցը ոնց որ ամբողջությամբ լուծված է, Փաշինյանը նույնիսկ ավելի արագ տեմպերով գնում է նրան, որ հարցը փակվի, փակվի, չկա այլևս Արցախի խնդիր։ Եվ ոնց որ թե այդտեղ պետք է պայմանավորվեին արդեն, հա, այդ երևի Փաշինյանի պատկերացմամբ էլ էր այդպես։ Լավ, Արցախն է պետք, Արցախը տալիս եմ ամբողջությամբ։ Հա, ինչով երևի ռուսներին էլ զարմացրեց, բոլորին զարմացրեց, որ այդպես ամբողջությամբ տվեց։ Լավ, չէ, պետք չի մեզ Արցախը, վերջացավ այդ պատմությունը։ Բայց ինքը մի բան չհասկացավ, որ դրանով չի ավարտվում, ուրեմն ադրբեջանական կողմի պատկերացումները, թե պատմության մասին, թե ընդհանուր իրենց տարածաշրջանում ուրեմն դիրքավորման հետ կապված բաների հետ։ Իրանք ամիջապես երբեք չէին հրաժարվել այդ գաղափարից, բայց արևմտյան Ադրբեջանը նորից դարավ շատ կարևոր թեզ։ Ինչու՞, որովհետև եթե սկամը կարամ ստանամ, ստացել եմ, ինչու՞ չպահանջեմ ավելին, կարանք ավելին ստանան։ Միակ հարցն է, ինչ եղանակով ստանալ, ուժային եղանակով ստանալ, թե ստանալ խաղության միջոցով։ Եվ ինձ թվում է, որ այդ դիլեմայում Ալիևը ավելի հակված է, տեսնում է, որ Փաշինյանի հետ հնարավոր է նաև այդ խաղության միջոցով ստանալ այդ ամենը։ Ինչու պատերազմել, եթե չակերտավոր խաղության, դա օրակարգը դարձնում է։ Դե իրանց դիրքերից, հա, իրանց պայմաններով խաղություն, իրանց թելադրած խաղություն։ Դե բայց բացահայտել ժամանակ առ ժամանակ իրանք ինչ որ նոր բաներ են, չէ՞, բանանում։ Մենք լսում ենք, ասում են, որ Հայաստանին ինչն է պետք զին ուժ, Հայաստանը ինչի է գնում ուրեմն նոր ինչ որ զենքի տեսակներ եւ 300,000 ադրբեջանցի պետք է վերադառնան Հայաստան։ Էդի ինքնիստյան։ Հիմա իրանք նույնիսկ փորձել են արդեն կապել այդ վերադարձը արցախցիների վերադարձի հետ, հա, երբ որ իրանք տեսեք կապել ինչ արա, հայկական կողմ, չէ, հայկական կողմը չունի ինչ որ մի բան, իսկ Ալիևը լինելով ավելի խորամանկ, ինքը հասկանում է, որ ինքը ճնշման տակ է այդ հարցով լինելու, այսինքն արևմուտքի համար ավելի մեծ սրբություն, քան սեփականությունը չկա, մարդկան զրկել է սեփականությունից։ Միջև այսօր Հյուսային Կիպրոսում հույներ կան, որոնք որ դատի բանով փոխհատուցում են ստանում, որովհետև իրանց գույքը կորցրել են, հա, թուրքական։ Հիմա ստեղ էդ էլ է խնդիր ապագայում գլխացավանք, ինքը ուզում է այդ հարցն էլ լուծի վերջնական։ Ինչ տարբերակով, ասի։ Ինչ տարբերակով, ինքը արդեն առաջարկել է, ինքը առաջարկը դրել է միջազգային այսպես կոչված հանրության դեմ, ռուսների դեմ, ամերիկացիների դեմ, ֆրանսիացիների դեմ, եւ ասում է, տեսեք, ես բան չեմ պահանջում, համապատասխանում է միջազգային օրենքին, ուզում են վերադառնալ, թող վերադառնան, ոչ մի հանրապետություն ստեղ չկա, Արցախ հանրապետություն, մոռացեք դրա մասին, կանաչ անձնագրերով, մանաթով ստանում են անձնագիրը, լեզուն սովորում են, բանակում ծառայում են, ադրբեջանական բանակում ծառայում են, դառնում են քաղաքացի, ես իրանց ընդունում եմ, ես ընդունում եմ, անում եմ դա, այստեղ մի մեծ խնդիր կա իհարկե, որովհետև եթե արևմուտքը իրոք լիներ իր արժեքների կարողը, ամիջապես պետք է ասեին, որ հնարավոր չի դա բռնապետ երկրում։ Այո, բայց ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Եվ կետերից մեկը, իրանց առաջարկի կետերից մեկը նրանում է, որ այո, եթե հայերը ուզում են վերադառնալ, եթե մենք խոսում ենք խաղության մասին երկարատև, ձեր արժեքներին համապատասխան, մենք էլ ունենք բնակչություն, որը ուզում է վերադառնա իրանց հողերը, միջև իրանք ապրել են միջև հակամարտության սկիզբը այդ տարածքներում, իրանք էլ են ուզում։ Մի բան էլ ավել, մենք պատրաստ ենք աջակցենք, օգնենք այդ մարդիկ վերադառնան, տներ կառուցեն եւ այլն եւ այլն։ Ծառայեն հայկական բանակում, օրինակ, հա, ինչու՞ չէ, ծառայեն հայկական բանակում, ընտրվեն հայկական պարլամենտում լինեն եւ այլն եւ այլն։ Ոնց որ նախկին խորհուրդ, այդ վերադառնում ենք ստատուս կվո անտե, այսինքն միջև հակամարտության սկիզբը ինչ որ չափով իրավիճակին։ Այսինքն բնական է, որ հայերից շատ-շատեր, եթե չասեմ, բոլորը չեն ցանկանա վերադառնալ այդ Ալիևի առաջարկած պայմաններով, բայց ադրբեջանցիները կվերադառնան անվտանգության որոշակի երաշխիքներով։ Իհարկե, բայց դա նաև ռուսների շահերից է, որ ինչ որ չափով վերադարձ լինի։
Որտեղ եթե վերադարձ չկա, արբիտրի կարգավիճակով։ Ինչպես։ Արբիտրի կարգավիճակով։ Հա, որ իրանք ինչ-որ մի բան ստանան, որովհետև իրանք էլ ասելու են, որ այ հայերը չեն վերադառնա, եթե իրանց անվտանգության սկզբնական գոնե շրջանում իրանց անվտանգությունը չապահովի, մենք պատրաստ ենք այդ անվտանգությունը ապահովել։ Եվ իրանք ուզում են նորից վերադառնան այն դերին, որը իրանք ունեին, իրանք ստացել էին այդ դերը, բայց իրանք չկարողացան իրականացնել այդ դերը։ Հիմա ինչպես պետք է հայը հավատա, որը որ տեսել է, ինչպես ռուսական խաղապահ, որին ինքը խնդրել է, ասել է, մտնեմ տնիցս մի քանի բան վերցնեմ, նա ասել է, չէ, չես հասցնի, չենք կարող քեզ պաշտպանենք, դու չես կարող։ Ոնց ինքը պետք է հավատա, որ այդ նույն խաղապահ կամ ռուսական կամ որևէ մի երկրից խաղապահ կարողանալու է այդ ապահովել։ Էլ չեմ ասում այդ ադրբեջանական ավելի նուրբ ձևերը, հա, նսեմացնելու մարդկանց, իրանց ազգային բանը, հպարտությունը տրորելու, բան անելու, հա, աստիպելու անել այնպիսի բաներ, որ մարդը իրան վատ զգա այդ տարածքում։ Բարո Մարտիրոսյան, այսինքն որևէ կերպ մենք խաղաղությանը չենք մոտեցել։ Մենք կարող ենք մոտեցել ենք ինչ որ մի փաստաթղթի, որը որ կարող է ստորագրվի, ինչ որ ձևով այդ փաստաթուղթն էլ պետք է դիտվի որպես Ալիևի նվեր Փաշինյանին, որովհետև Փաշինյանը այդ փաստաթուղթը ոչ Հայաստանին, Փաշինյանին։ Փաշինյանին, իհարկե, որովհետև Փաշինյանը այդ փաստաթուղթը մեզ ին ձեզ ցուսատալու, ասել է, հեսա խաղությունը։ Բայց մենք գիտենք, որ խաղությունը փաստաթղթով չի ապահովվում։ Եթե այդպես լիներ, ինչու նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որը որ ստորագրվել է, երեք վարչապետը, երկու նախագահ ստորագրել են, ինչու դա տեղի չունեցավ։ Եվ ինչու, եթե նա տեղի չունեցել, ինչու մենք պետք է հավատանք, որ ինչ-որ մի նոր փաստաթղթով դու կարող ես խաղաղություն բերել։ Բայց ինքը անելու է դա, ինքը անելու է եւ դարձնելու է դա 26 թվի իր ընտրարշավի ամենակարևոր կետերից մեկը։ Հեսա փաստաթուղթը մենք ստորագրեցինք, ամեն ինչ գնում է դեպի խաղաղություն, եւ վերադառնալով ձեր այդ ասացի, որ ունենք զանգված, որը որ ասում է, դե խաղաղություն լինի, էս էլ տանկ, էն էլ տանկ, ինչ ուզում ատանկ, խաղաղություն լինի, մի քիչ նորմալ ապրենք, լավ ապրենք, արդյոք անենք, հա, ապրենք, լավ ապրենք, ու ինքը թեզով է, հիմա կա ոնց որ կուսակցություն, որ ապրելու երկիր, ինքն էլ կարա կպեն դարձնի լավ ապրելու երկիր, այդ ինչ որ տրամադրությունն է, հա, բանանու ինքը, որ լավ պետք է ապրեք, դե դա գալիս է նաև շատ ցածր բանից, հա, քաղաքական մշակույթը Հայաստանում շատ ցածր է։ Ես նայում եմ հերոստատեսությունով, խոսքերնակ լուրեր, ինքը գնացել է, ինչ-որ դպրոց է բացում։ Ինչն է հետարքից դեղ։ Դե այդ դպրոց բացումները և ընդհանրապես բացումները տարբեր երկրներում տեղի ունենում են, նեն չի, որ ժողովրդավարական երկրներ են դատարկությունը, որն է։ Բայց յուրատկությունը հետևյալն է, որ ինքը եկել է որպես համարյա թե բարեգործ, որը որ ա բնակչությանը ինչ-որ լավություն արել, դպրոց է բացել, ոչ, այդ բնակչությունը պետք է տեր կաղներ, որովհետև իրենց փողերով այդ դպրոցը կառուցվել, իրանք պետք է, ոնց որ իրանց տանը գա մեկը ռեմոնտ անի, ու ռեմոնտ անելուց հետո գա ասի, դե հիմա վայելեք, ես ես ձեզ համար ես ռեմոնտ արել եմ, ոչ, պետք է գային մի հատ էլ վերահսկեին, ոնց որ իրանց տանը ռեմոնտ անելուց կվերահսկեին, որովհետև դա իրանց փողերով է արված, պետությունը, կառավարությունը չունի փող, պետությունը ունի մեր փողերը, մեր փողերը։ Դե ես բարակայում շատ դժվար է տարբերակել, հա, որոշ զանգվածի համար, թե որն է պետական, որն է իրենցը, հա, այսինքն հարկեր վճարելու մեխանիզմը կարծես միջև վերջ յուրացված չէ, հա, որ դրանք մեր փողերն են, ասֆալտը անում են, մեր փողերով դպրոցը կառուցում են, մեր փողերով թոշակը տալիս են, մեր փողերով դու պետքա որպես քաղաքացի պահանջես որակ, որովհետև քո փողով է այդ իարվել։ Այդ որակը պահանջելու ձևը, ասում են, դե ժողովրդավարությունն է, եթե դուրը չեկավ, չես ընտրի, բայց դա 4 տարի հետո է, 5 տարի հետո է, դուք ինձ այսօր տվեք ուրեմն հնարավորություն որպես քաղաքացի մասնակցելու։ Պարոն Մարտիրոսյան, այսինքն Փաշինյանը ստեղության սկսել է նախընտրական արշավ, հաշվի առնելով այդ ամեն ինչը, դպրոցների բացում, չգիտեմ, ասֆալտ, գարի եւ այլն, եւ պահպաղակ բաժանել երեխաներին, այո, եւ իրեն պետք է թուղթ, թեկուս դատարկ, հա, որի վրա գրված լինի խաղաղության պայմանագիր, որպիսի 26-ին թափահարի, որ տեսեք, ես բերեցի խաղաղություն։ Այո, այո։ Բայց դա հայ ժողովրդին որևէ կերպ չի մոտեցնելու խաղաղությանը։ Ոչ, խաղաղությունը այդպես չի ձևավորվում։ Խաղաղությունը լինում է, երբ որ կա լինում է լուրջ տրանզակցիոն դաշտ, երբ որ
կա խոսքերնակ արժեքների արժեքները համընկնում են հա ինչ որ ձևով ոնց որ մենք տեսանք Եվրոպայում տեղի ունեցավ տարբեր բաներ պետք է խաղության համար ճշտամանքի վստահություն վստահություն եւ այլն վստահությունն էլա տրանզակցիոն եւ այլ դա դու ոնց որ թուղթը ստորագրես ու ասես այս թուղթը որ ստորագրել եմ հիմա մենք այդ ամենը կսկսենք անել բայց իրականում պետք է հակառակը լինի դու պետք է այդ ամենը անես հետո նոր գաս վերջում մի հատ ինչ որ ստորագրես ասես այո սա հիմա իրականության համապատասխանող թուղթ է բայց դու ոնց որ ավանսով ինչ որ թուղթ է ստորագրել որը պարզ չի իրանք ինչ որ ասելու է տարածքային ամբողջականությունը երկու կողմերը հարգելու են եւ այլն իրանք ինչ հրաժարվելու են արևմտյան ադրբեջանից այդ թեզից հրաժարվելու են Ալիևը փակելու է, բոլորին գործից ազատելու է նույն օրը։ Ոչ, ոչ։ Դա մնալու է որպես կոնցեպտ, որպես գաղափար մնալու է։ Չեմբերլենն էր, չէ՞, թափահարում էր։ Ես Եվրոպային բերեցի խաղաղություն եւ սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը, ամենը 1 տարի հետո։ Դե ինքը պատկերացնում էր, որ չէ, պատերազմը լինելու է, բայց թող պատերազմի ուրեմն սկսողը ես չլինեմ։ Խորթա, չէ, խորթային միության հետ իրանց պատկերացման պետքա Գերմանիան գնար ոչ թե Եվրոպայում սկսել պատերազմը։ Դրա համար երբ որ պատերազմը սկսվեց, նույնիսկ Լեաստանը, որը որ ինքը շատ արագ 35 օրում զավթեց, կիսեցին, չէ, խորթային միությունը եւ ուրեմն Գերմանիան, իրանք պատերազմ հայտարարեցին Գերմանիային։ Բայց այդ պատերազմը 8 ամիս, որը գիտեն, դա տարօրինակ պատերազմ է, հա։ Այսինքն, դե չէին պատերազմում, որովհետև սպասում էին, որ դե լավ, Լեհաստանը վերցիր, հիմա արդեն սաման ունես, շարնակի, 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 այո։ Այսինքն, սա ավելի շատ նման է պատերազմ հետաձգելու մեր տարածաշրջանում։ Եթե դու նման տպավորություն, եթե դու խաղաղություն չես բերում, եթե դու խաղաղության ուրեմն ամենակարևոր հիմքերի վրա չես աշխատում, որ այդ խաղաղությունը լինի, եւ մյուս կողմը մնում է, իրանք իրան ծրագրերի չեն հրաժարվել եւ ոչ Թուրքիան հրաժարվել, ոչ Ադրբեջանը, ուրեմն ուշ թե շուտ կամ իրանք պետքա ուժով վերցնեն ինչ որ ուզում են վերցնել, կամ պետքա խաղաղությամբ, այսպես կոչված, խաղաղությամբ վերցնեն այն, ինչ որ իրանք ուզում են։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, հյուրընկալվելու համար, հասկանալով ավարտենք, հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք բանակցային գործի մասնակից Արթուր Մարտիրոսյանին, կհանդիպենք։